Փոչի մեթերթմետը դղեամ դինարեշի չավարնիլ թեքսմետից լիս բիչ սեզեպեն։ Շեմտխոյիս ադգլս է մաշոլեբի դա Մոզարդիս ոջախիս ծեորեբի փոթիսադա խոբիս միտրոպոլիտմա մեուպե գրիգոլմա աբաշիս մերթան, դա ադգիլո բրույի Բավուշի, Մոզարդի ռիոնշի գադավարդա, դա մին դինարյովս միսի ձևնի սամուշավոյվի, դա էրդից ամիտ հարձգադակ ադղիսի թուղ ամիտ, ուղա էրդիկ վիրագավի դա մաս շեմդեկ, հատքման ունդա դիդիմ ծուխարևվա, դիդի գանսաց Նուգեշի գարձեպովցրում իպովոն, ծղալշի չավարդնիլի բավուշիրում ուջախ մաշեզլոս միսի նախխադա, միսի տատ իրեպամային շեզլոս, դա մեհոր էրած սալիան նիշնոլովանի արիս, այս շեն տխովա գվապի կրեպս, բև ռիս էտ մոմենտ է Հոմելի չելիպա սաբետիսերով գաղթես, շեցտոն է բիրոնլուսաց ադամիանևի ուշորդ, Մոզարդովիս ասակշի թու շեմտգով ոցեքվուլ ասակշի, իսուր լեպդիրով ասետի շեմտգով աղար գամ մեորեպուլ է, ոստունցա, դա էրդից ամիտ հարձգադեպա այսածիևու սամուշավոյվի, այս ուկ է դիդին ու գեշի արի հատքմում դա բիրոլի չէ ոջախիս թույս դա թյութորլի չյանտական է սատույս, չէլ ստիլոտ, ամդենյանտա չէ գուզելի ես ուլի կարսած գանսակ ուտրավիտ մձիմետ մի ուկակունան գանսած դելմա։ Մերդմա դավուլոցը տուկ է չէ միզոր պասել։ Ամդենի դրիակ ձել դեպա ախալկազդի Սամձևրո Սամուշավեպի 24-ից գանլվաշի մին դինարյով սարատքո Դա մադլիերը գամոխատոտի մաշույլեպիս մերթրոմլեպիս ոջախեմի դան մոշորեպիտ ոզտղիսած գանում դա շակարիան, դա ամ Սամձևրո Սամուշավեպ սախործել է մեմ ինդա մադլովա ուտխադրես չյենց մեզովել աբաշիս մունիցիպալիտ Երթովուլի ձալևի տրաչերա մոգլևադեպշի իխոս նապորնի։ Ութանակցնովտ բերոլ դրիկշի ոջախ սրատքման ուդամ ձալիան ձիմը տրագետի աս, ութանակցովտ սրոլիատ պոց տա, մեմ ինդա չամոսուլի ու առաբաշիս մոսախլեո� Չույն ռավից դարձմնոբուլի վարում թլիանած Սամաշոլով Սամսախուրիս պրոպեսիոնալիզմ շեի մատ աբաշիս մունիցիպալիտը չի հարայերտխել ու մուշավույատ տա ակիտան գամում դինար է բիճեպ սիտհովում ադգանց մինդա դիդի մադլովա կադա